Ես կխնդրեի անդրադառնալ Սերգեյ Լավրովի հայտարարությանը, ըստ որին ասել էր, թե Եմեն չարաշահում է իր հարաբերությունները Հայաստանի ու Ադրբեջանի հետ, այդ թվում լեգիտիմության առումով կասկածելի իր առաքելությունն առաջ մղելով Հայաստանի տարածքում։ Ըստ Լավրովի, Եմեն քաղաքացիական առաքելությունը բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Ընդհանրապես պաշտոնական Երևանը ինչպես է գնահատում ռազմավարական դաշնակցի այս հայտարարությունը։ Շնորհակալություն։ Եվրոպական միության քաղաքացիական առաքելության Հայաստանում տեղակայելը եւ Հայաստանի դիմումը երկամսյա առաքելությունից հետո ավելի երկար ժամկետ մանդատով առաքելություն տեղակայելը բխել է Հայաստանի կարիքներից։ Իսկ այդ կարիքները այն է, որ 2021 թվականին եւ 2022 թվականին 3 անգամ Հայաստանի ինքնիշխան տարածքը ենթարկվել է Ադրբեջանի հարձակմանը, եւ մենք գնահատելով երկամսյա գործունեություն առաջին առաքելության գտել ենք, որ այն ունի որոշակի կայունացնող դերակատարում, եւ դրա երկարաժամկետ տեղակայումը Հայաստանի սահմանի երկայնքով կարող է որոշակի օրեր նպաստել ընդհանրապես խաղաղության մթնոլորտի ձևավորմանը եւ անվտանգության համար, որ լրացուցիչ երաշխիք լինի։ Ես չեմ ցանկանում շատ գերագնահատել հնարավորությունը, կամ ասա քաղաքացիական առաքելությունը, բայց նաեւ մենք տեսնում ենք, որ սա որոշակի կայունացնող դերակատարում ունի այս առաքելությունը, եւ այդ առաքելության Հայաստանում տեղակայումը կրկնում եմ բխում է Հայաստանի կարիքներից։ Հայաստանը որևէ ցանկություն չունի մտնելու եւ Հայաստանը դարձնելու աշխարհակաղակական բախումների թաթերապեմ, եւ այս ամենը հայտնի է մեր բոլոր գործընկերներին, եւ մենք մեր բոլոր գործընկերներին տարբեր խողովակներով հայտնում ենք մեր այլ գործընկերների հետ հարաբերությունների եւ դրանց բնույթի մասին։ Ազգորաթերթ, խնդրեմ։ Ահ, ես մի քիչ ուզում եմ դեպի ապագան նայենք, երբ Արցախի եւ Հայաստանի տեսակետները անզեն աչքով էլ տեսանելի է, որ տարբերվում են։ Վերջերս անթատ լսում ենք Արցախի ներկայացուցիչներից, այդ թվում օրինակ Սամվել Բաբայանից, որ Արցախը հնարավոր չէ պատկերացնել Ադրբեջանի կազմում, սակայն Հայաստանի որդեգրած քաղաքականությունը եվրոպական կառույցներում էլ ճիշտ է, առարկայական չէ, բայց այդպես եթե մոտենանք բուն տեսակետին, դիվանագիտությանը ելնում է հումանիտար իրավունքից, ելնում է էթնիկ ստման տեսանկյունից, եւ այդ իմաստով անթատ բոլորին հետաքրում են հարցը, թե Հայաստանի եւ Արցախի տեսակետները երբ կարող են սինխրոնացվել, որովհետեւ ապագա բանակցությունները երբ որ վերսկսվեն, այդ տեսակետը, այդ հարցը ծագելու է անվերջ։ Արցախը մի տեսակետ ունի Արցախի հարցի լուծման, իսկ Հայաստանը մի փոքր ավելի այդ տեսակետից է դիվանագիտություն կառուցում, եւ հիմա այդ հարցը շուտով կծագի, որովհետեւ կարծես թե բանակցությունները վերսկսելուն է գնում ամեն ինչ։ Ես փորձեմ ձեր հարցին պատասխանել։ Ինչ որ դիտանկյունից պատմականորեն այդ խնդիրը կա, կարծում եմ կհամաձայնեք, որ 94 թվականից ի վեր եղել են փուլեր, երբ տարբերություններ են եղել դիրքորոշումների, բայց կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել, որ նաև դիրքորոշումների տարբերություններ եղել են եւ կան Հայաստանի ներսում եւս, հետեւաբար մնալով այն փիլիսոփայության մեջ, որ մենք սեպ չպետք է խրենք, չփորձենք ավելի տարբեր ներկայացնել այդ դիրքորոշումները, քան դրանք իրականում կան։ Ես ասում եմ այն համատեքստում, որ Հայաստանի ներսում էլ կան Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ տարբեր դիրքորոշումներ։ Բայց Հայաստանն է ներկայացնում Արցախը ընդհանեն։ Այո։ Ուրեմն այդ խնդիրը հենց առաջացել է այդտեղից, ծագումնաբանությունը դիրքորոշումների այն պահից, երբ Լեռնային Ղարաբաղը բանակցությունների սեղանից դուրս է մղվել։ Հետևաբար ձեր քննադատության մեջ պետք է այդքան հետ գնանք, ֆիքսելով, թե այդ որ պահից է, որ Լեռնային Ղարաբաղը չի կարողացել ինքն իրեն ներկայացնել
Եվ ստիպված է եղել, այսպես ասած, միջնորդավորված Հայաստանի Հանրապետության միջոցով իր դիրքորոշումները տեղ հասցնել. Վերադառնալով արդի ժամանակ եւ ինչպես ասեցիք, նաեւ ապագային նայելով, Հայաստանի Հանրապետության բանակցողները բարբերաբար իրենց գործընկերներին բոլոր մակարդակներում տեղեկացնում են բառ առ բառ, թե ինչի շուրջ են բանակցում։ Եվ բոլոր քայլերը կատարվում են հայտնելով դրանց մասին Լեռնային Ղարաբաղի իշխանություններին, ներառյալ Ստեփանակերտի եւ Բաքվի միջև երկխոսության անհրաժեշտության մասին, որը նաեւ կհասցեագրի այն խնդիրը, որը դուք բարձրացնում եք։ Շնորհակալ եմ։